Ինքը դեռ հələ թուրքը կզելու է, կռանալու է։ Այսօր միտեղ հավաքի է, մի ընկեր կար, որը Բաքվում էր մեծացել։ Պատմում էր, ասում է, մենք որ հայերով քայլում էինք, իսկ իրանք գիտեն, որ հայերի մասին են։ Ասում է, իրենք իջնում էին մայթից, որ գիտեն հայ ա գալի, իրանք չեն կանգնում քո դեմ։ Բաքվում մենք քայլում էինք, ասում է, որ ընթացք էր, այդ կողքի են կանգնել, որ մենք անցնենք, իրենք հասկանում են, որ համեմատության մեջ իրենք պիտի զիջեն։ Ատենց է եղել Բաքվում։ Ուղղակի այս 20 տարվա մեջ Ալիևը կարողացավ սրանց գլուխը լցնել, որ դուք սև ու սպիտակ ոչխարներից չեք, դուք, այս ամեն ինչը ձեր հայերը ձեզանից գողացել են։ Իսկ Հայաստանում գնաց հակառակ քարոզը։ Դե լավ, հա, ինչ ազգային, դե լավ, հա, իսկ հիմա հակառակը, ազգայինը քեզ թշնամին է, հայրենասիրությունը դա պսևդո հայրենասիրությունը դա վտանգավոր է, դա պատերազմի խոսույթ է։ Այս ամեն ինչը ֆրավի է։ Գիտեք ինչի։ Որտեւ իրանց քարոզը արհեստական է, դա ոչ մի բան չի տալու խորքային իմաստով, որտեւ իրանց մեծերը հիշում են հայերեն։ Իսկ մեր մոտ դա մեջ այնքան խորքերն է, որ ոչ մի ճիվաղի ձեռը չի հասնելու դրանից քաղի հանի, չի հասնելու։ Մենք էլ ամեն ինչ անելու ենք դա չթողելու համար։ Որովհետև ամեն դեպքում այս փաստը կա, այս վերջին տեսանյութը նայեք։ Ari Tatosian, I am Armenian, and in the early 1920s in New York, I created a machine that makes ice cream cones automatically. My name is Gabriel Kazanchian, and I created the first electric hairdryer in 19. Կներեք, մոռացա թարգմանել։ Այն մեկն է, ընկերը Նյու Յորքում ստեղծել է այս կոն վաֆլիները, որոնք մեքենան է սարքում։ Իսկ մեր ընկերը ստեղծել է առաջի ֆենը։ My name is Artashes Hekenyan, and I am the inventor of the Flexoplastic straw, the first plastic Coca-Cola bottle, and I Եվ Coca-Cola շշի եւ այդ խմելու այդ պլաստիկ այդ պլաստիկ այդ խողովակները, հա, որ բան են խմում։ Իր ստեղծարարն է։ Created the specialized plastic containers for food storage, Նաև այս պլաստիկ կոնտեյներները։ The sun protective blue strip on automobile windshields. My name is Ignacy Łukasiewicz, I am Armenian, and I am the creator of the kerosene lamp, invented 1853 թվականին կերոսին լամպի ստեղծողը մեր հայրենակիցը in 1853 in Poland. We are Sarkis and Rose Columbosian, Armenian Americans. In 1929, we founded Colombo Yogurt in Massachusetts. 1925 թվականին Կոլոմբո յոգուրտի հիմնադիրները Մասաչուսեթսում եւ ամբողջ Ամերիկան սկսեց ուտել յոգուրտ։ Brought traditional Armenian yogurt, madzun, to America and turned it into a nationwide product. I am just Դե հեղինակն է, ստեղծողն է այս ամեն ինչի, շնորհակալություն հարազատ ջան այս աշխատանքի համար։ Ինչի համար եմ ասում։ Ժողովուրդ ջան, այս ամեն ինչը մենք ենք։ Մենք, սա հպարտանալու, սա դատարկ հպարտություն չի, սա պատասխանատվություն է։ Եվ այսքան ստեղծած ազգը չի կարող այսօր հանդուրժել արես ճիվաղին։ Ամեն օր ես հեսա պետք է հիշացնեմ սրա մասին։ Հասկանում եք, դուք սա եք, մեկ էլ նա։ Հիշացնեմ, ասում, առյուծը շակալ չի դառնում, ժողովուրդ։ Չի կարա առյուծը շակալ դառնա։ Ընդամենը հիշեք առավոտ, որ դուք արթնանում եք, որ դուք առյուծ եք։ Առյուծի ձագ եւ ձեր երեխաներն էլ առյուծի ձագեր են։ Դուք չեք կարող շակալ լինեք։ Եվ ձեր ամբողջ միջավայրը կփոխվի։ Մենակ այդ գիտակցությունից, որ դուք առյուծ եք։ Շակալ չեք կարող դառնալ։ Շակալը դա այն ցեղն է, որ ասում ես, ես այդքան էլ շակալ չեմ, ես գայլ եմ, բայց դու մեկը առյուծ չես։ Ես եմ առյուծը, դու շակալ ես։ Դա քո ամբողջ պատմությունն է, շակալի պատմություն։ Չմոռանաք սա մասին։ Իսկ այսօրվա համար այսքան։ Բանեցեք։